Լավ, սիրելի բարեկամներ, բոլորին ուշադրություն հրավիրում ենք այստեղ։ Խնդրում եմ, ովքեր ուզում են մասնակցել, մի քիչ հեռվից, որպեսզի նկարահանեն, ես հասարակում անձնակազմի չկանգնարե։ Եվս մեկ անգամ եկեք շատ բարձր ծափալ ենք Արթուրին, շնորհավորենք ծննդյան տարեդարձի կապակցությամբ։ Բարձր ծափալ ենք Թոփիկներին, շնորհավորենք մկրտության կապակցությամբ։ Եվ այս պահին նրանք կտրելու են թե մկրտության և թե ծննդյան հանգամանքով։ Այս պահին քնչի գերեցիկ է։ Don't let me down.